Պատրաստում եմ սուշի տնային պայմաններում, որը ստացվում է անչափ համեղ և ախորժելի։ Բրինձը համեմում ենք քացախի, աղի և շաքարի խառնուրդով։ Միջուկի համար պատրաստում ենք բաղադրիչները, կտրատում ենք վարունգը, կռավի ձողիկները և հավի կրծքամիսը։ Հավի կրծքամսի համար պատրաստում ենք թեթև խմորային զանգված։ Մինչ սկսելը պատրաստում ենք կրեմային զանգված մայոնեզով և պանրով, կողքի ենք դնում, քանի որ վերջում հարկավոր է լինելու մեզ։ Բոլոր բաղադրիչները պատրաստ են, անցնում ենք սուշիի հավաքմանը։ Պատրաստում եմ քայլ առ քայլ, բրինձը տարածում եմ, այնուհետև միջուկը տեղադրում, հետո ձևավորում։ Տեսնում եք ինչքան արագ և հեշտ է պատրաստվում։ Մնացածը անում ենք նույն ձևով, պարզապես տարբեր ձևավորմամբ։ Ահա և պատրաստ են մեր տնական սուշիները, իսկ ձեզ մնում է հետևել իմեջին նոր ու հեշտ բաղադրատոմսերի համար։